Հաղորդման գործընկերն է Կոնուս մանկական խանութների ցանցը, իր նարնջագույն փղիկ ապրանքանիշով։ Հաղորդման գործընկերն է Հեքիաթ.am կայքը։ Հաղորդման հովանավորն է Elite Prof ընկերությունը իր մանկական կահույքի հավաքածույով։ Մտածում եք, ինչպես տեղավորել երեխաների մահճակալները, երբ սենյակը փոքր է, իսկ մահճակալները երկուսն են։ Գեղեցիկ եւ հետաքրքիր լուծում Elite Profits։ Երկարկանի մահճակալ ավտոբուսներ ֆուտբոլային ակումբների, դպրոցական, տուրիստական, ինչպես նաեւ ձևավորված սիրված հերոսների կերպարներով եւ իսկական լուսարձակներով։ Իսկ ահա այս մահճակալ ավտոմեքենաները կարող եք պատվիրել ընտրելով հերոսին, գույնը, մագնիշը, պետհամարանիշը, չափսերը, ինչպես նաեւ Elite Prof-ն առաջարկում է մանկական ննջարանի եւ խաղասենյակի կահույք։ Հասցեն Մաշտոցի 38, հեռախոս 53 23 72։ Elite Prof, բոլոր երեխաների համար։ Վարերիկո իմ սիրելի փոքրիկներ, ես վստահ եմ, որ դուք այսօր մի լավ խաղացել եք, վերջացրել եք ձեր բոլոր գործերը, դասերը, առաջադրանքները, որ ձեր ծնողները ձեզ տվել են։ Այս դրա համար էլ ձեզ համար անակնկալ։ Մենք նորից հայտնվել ենք նարնջագույն փղիկ մանկապատանեկան զարգացման կենտրոնում, խանութ սրահում, եւ մենք ունենք հյուր։ Կներկայանաս։ Կասես քո անունը։ Ժորա։ Ժորա, Ժորան քանի տարեկան է, հիմա կիմանանք։ 5 տարեկան, դու մանկապարտեզ հաճախում ես։ Այո։ Իսկ որտեղ ես սիրում մանկապարտեզ հաճախել, թե այստեղ գալ։ Այստեղ։ Դե իհարկե, սիրելի փոքրիկներ, ես էլ եմ ուզում մանկանալ, հայտնվել այստեղ ու բոլոր փոքրիկների հետ ծեփանով գեղեցիկ բաներ պատրաստել, կենթանիներ պատրաստել, գունազարդել, ներկել, նկարել։ Բայց արդեն ուշ եմ, երևի չեմ կարողանա մանկանալ։ Սիրելի փոքրիկներ, ձեզ կպատմեմ հսկա փղի մասին պատմությունը եւ փոքրիկ մոծակի մասին, թե ինչպես մոծակը կարողացավ ծաղրել փղին։ Հիմա կիմանանք։ Ուզում ես դու էլ լսել այդ պատմությունը։ Այո։ Շատ լավ, լսիր, բայց նաև մի մոռացիր, որ պատրաստելու ես մեզ համար մոծակ եւ փիղ։ Կհաջողվի քեզ։ Ինչ ես կարծում։ Դե լավ, դե ուրեմն դու կարող ես արդեն սկսել, վերցրու ձեփանները, իսկ ես կպատմեմ պատմությունը։ Կար չկար մի բարի փղիկ կար։ Այս փղիկը իր համար հանգիստ ապրում էր անտառում։ Զբոսնում էր, ընկերանում էր բոլոր լավ կենթանիների հետ։ Ախր փղիկը շատ բարի էր, այ հենց դրա համար էլ փղիկին կարողանում էին ծաղրել ու նրա գլխին տարբեր-տարբեր հետաքրքիր պատմություններ սարքել։ Խեղճ փղիկ չէր կարող նույնիսկ մտածել, որ այն փոքրիկ ամպիտան մոծակը կգա ու կբնակվի նրա ականջում։ Եվ գիտեք, թե դա ինչպես պատահեց։ Կար չկար փոքրիկ մոծակ կար։ Այս մոծակը շատ էր տանջվում, երբ անձրև էր գալիս, եւ նա անընդհատ երգում էր. «Անձրև, անձրև, մի արի, անձրև, անձրև, մի արի»։ Բայց անձրևը իհարկե չէր դադարում։ Դրա համար էլ մոծակը հանդիպում է մի օր փղին, տեսնում է նրա մեծ ականջը եւ գնում ու բնակվում է։ Դու ինչ ես կարծում, փիղը թույլ կտա՞, որ մոծակը բնակվեր իր մոտ։ Ես էլ եմ այդպես կարծում, բայց արի ու տես, որ փիղը շատ բարի էր եւ թույլ է տալիս։ Դե լավ, ասում է, փոքրիկ մոծակ է, ոչինչ, թող ապրի իր համար։ Մոծակը ապրում է, բայց հանգիստ տեղում չի մնում ու որոշում է փղիկին ծաղրել։ Եվ գիտեք ինչու, որովհետեւ բոլոր կենթանիները գալիս էին ու մոծակին հարցնում. «Այ մոծակ, ինչու ես բնակվել, գնա քեզ համար տուն պատրաստիր, ձմեռ է գալու շուտով»։ Իսկ մոծակը պատճառաբանում էր, թե իբր նա բնակվում է փղի ականջում, որովհետև փիղը, երբ անձրև է գալիս, նույնիսկ չի մտածում մտնել ու պատսպարվել անձրևից։
Այ հենց այդ ժամանակ էլ գիտես ինչ է անում մոծակը։ Մոծակը բռնում է փղի ականջից ու քաշում, հիշեցնելով, որ փիղը պետք է մտնի ու պատասպարվի անձրևից։ Փղիկը ամեն ինչ հանդուրժում էր։ Փղիկը նույնիսկ հավանում էր մոծակի երգերը, բայց այս մի երգը արդեն չէր կարող հավանել փղիկը։ Ախր սա ծաղրանք էր, չէ՞։ Եվ հետո բոլոր կենթանիները գալիս ու զարմանում էին, ասում էին՝ փղիկ, հասկացանք, որ բարի ես, բայց ինչու ես դու թողնում, որ այդ ամպիտանը քո ականջում այդքան երկար մնա։ Սիրելի բալիկներ, փղիկը որոշում է, որ պետք է այսուհետ բար կանա ու չթողնի մոծակին, որ իր մոտ մնա։ Ու գիտես ինչ է անում փղիկը, քո կարծիքով ինչ է անում մոծակի հետ։ Սիրելի բալիկներ, գիտեք ինչ է անում։ Նա իր գլուխը թափ է տալիս ուժգին, մոծակը պտտվում է օդում, պտտվում ու ընկնում է ուղիղ ցեխաջուրը։ Մոծակի թևիկները թրջվում են և նա մզում էր մզում։ Քաղցիկ փոքրիկներ, փղիկը ազատվում է անշնորհակալ մոծակից։ Եվ փիղը հանգիստ շարունակում է իր համար ապրել ու իր բարությամբ բոլորին ուրախացնել։ Այ ես ուզում եմ իմանալ, թե Ժորան մեր հեքիաթի ո՞ր հերոսին հավանեց, մոծակին թե փղիկին։ Իսկ ինչու փղիկին հավանեցիր։ Մոտեմ փղիկը իր անգլուխը շարժեց և մոծակը ընկավ։ Որովհետև փղիկը գլուխը շարժեց ու մոծակը ընկավ ցեխաջուրը, դա հա քեզ դուր եկավ։ Այո։ Ճիշտ է, ինձ էլ դա դուր եկա։ Իսկ ինչու նա իր գլուխը շարժեց, որովհետև մոծակը իր անգամչունը կծել և ու փղիկի ականջը քոր կգար։ Մենք բոլորս գիտենք այդ ապիտանները, երբ մեզ կծում են, մենք անընդհատ քորում ու քորում ենք ու չգիտենք, թե ինչպես ազատվենք նրանցից։ Սիրելի բալիկներ, գիտեք, հիմա եկավ ժամանակը, որ մենք դիտենք մուլտֆիլմը։ Եվ ամենակարևոր այդ ընթացքում Ժորան ավարտելու է փղիկին ու մոծակին, ճիշտ է։ Դե ուրեմն դիտենք մուլտֆիլմը, այնուհետև կհանդիպենք։ Բարև ձեզ, պարոն, լսեք, շունս հիվանդ է, ինձ ինչ խորհուրդ կտաք։ Բերեմ, որ քննեք, գիտեք, որդիս Անտուանը կբերի, լավ, առայժմ։ Շնորհակալություն։ Վասում ենք անասնաբույժի մոտ։ Արագ, մայրիկը կես ժամից շուտ չի գա։ Կարծում ես արժի։ Բա ոնց, ուզում ես վիճակը ավելի ծանրանա։ Եթե իսկական խաղալիք լինեիր, ո՞չ էիր հիվանդանա։ Քեզնից ի՞նչ է ուզում։ Ասում են, որ ինձ երևակայում եմ։ Օրեր կան, երբ իսկականից կուզեի խաղալիք լինել։ Անտուան, պիտի մի բան խոստովանեմ։ Ես եմ ձեզ, ուզում եմ ասել, հայրս է ձեզ զանգել։ Այո, այո։ Մտեք։ Դե լավ, Բուֆի, քեզ ինչ եղավ։ Ձեր շունը լրիվ առողջ չէ, ժամանակս ի զուր կորցրեցի։ Կներեք, պարոն, ես վստահ էի, որ… Հաջորդը, բայց բոլոր նոր կորան։ Դե, հաստատ մոռացել ես սենյակդ կարգի բե…
Կներես թանկագինս, հոյակ կապ է։ Ոնց որ միշտ։ Բա ինձ ոչ ոք չի գովելու, հը? Ոյ, կներես թանկագինս, հոյակ կապ է։ Ոնց որ միշտ։ Սիրելի փոքրիկներ, ահա եւ նորից հանդիպեցինք։ Դիտելուց հետո մուլտֆիլմը իհարկե մենք մեր խոստումը կատարում ենք, այնպես չէ՞։ Եվ ձեզ ներկայացնում ենք մեր հեքիաթի հերոսներին։ Սա ով է։ Դավանային փղիկը։ Այո, սա նարնջագույն փղիկն է, որը շատ ու շատ բարի էր, ճիշտ է։ Իսկ սա ով է։ Այս սա ով է։ Սա այլ մոծակն է, որը մտել էր փղիկի ականջի մեջ և չեր ուզում դուրս գալ։ Սիրելի բալիկներ, կարծում եմ այս հեքիաթը չեք մոռանա և կպատմեք նաև ձեր ընկերներին։ Իսկ հիմա ես ուզում եմ, որ Ժորան ասի, թե ինչ է անում ամեն անգամ, երբ պատրաստվում է քնելու։ Գնում ճիշտ է։ Գնանք։ Իսկ բարի գիշեր մաղթում ես։ Այո։ Համբուրում ես։ Այո։ Այո, սիրելի բալիկներ, նաև չմոռանաք մի քաղցրիկ համբույր նվիրել ձեր բոլոր մեծերին, չէ՞ որ նրանք շատ են սպասում ձեր քաղցրիկ համբույրը։ Այնուհետև նոր միայն մտեք ձեր մայրիկների տաքուկ պատրաստած անկողինը, փակեք աչուկները ու սպասեք երազներին։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հաղորդման գործընկերն է Կոնուս մանկական խանութների ցանցը, իր նարնջագույն փղիկ ապրանքանիշով։ Հաղորդման գործընկերն է hekyat.am կայքը։ Հաղորդման հովանավորն է Elite Prof ընկերությունը իր մանկական կահույքի հավաքածուով։